կը խմբակցան անունից զայնը խնդրում պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը դահլիճում չէ Շնորհակալություն հարգելի հայրենակիցներ երևի դուք միամտորեն ակնկալում էիք որ այսօր խայտարակ դավաճանական կապիտուլացիայից հետո մենք էստեղ պիտի քննարկեինք ռազմագերիների խնդիրը իրավացիորեն այո այդպես պետք է լիներ երևի ակնկալում էիք որ էստեղ պիտի քննարկենք մեր տեղահանված տասնյակ հազարավոր արցախցիների խնդիրը որոնցից մեկին կալանավորման սանկցիա տվեցին հիմնավորմամբ որ մշտական բնակության վայր չունի Վահան Բադասյանին բա որտեղից ունենա հադրուցի Վահան Բադասյանը որին դուք Զրկել եք մշտական բնակության վայրից։ Դուք կարծում եք այստեղ պիտի քննարկեինք, ինչպես են հարբած ադրբեջանցիները Սյունիքում, երբ ուզում կրակում։ Պիտի քննարկեինք, թե ինչպես թիվ 1 Մայրուղում Սյունիքի Ադրբեջանը երբ ուզում պաստար է բարձրացնում Ադրբեջանի հանրապետություն, Ադրբեջանի լեզվով, ադրբեջաներեն, որ մենք գտնվում ենք Ադրբեջանի տարածքում։ Բնականաբար այդ հարցերը պիտի քննարկվեին։ Դուք ակնկալում եք, որ այստեղ մենք պիտի քննարկեինք, ինչպես օգնել ռազմագերիներին, որոնց տնողները նախորեին հանդիպել են, դեռևս վարչապետի Աշտոնը զբաղեցրած անձի հետ եւ հուսաբեկ կրկին դուրս են եկել, որտեղ որևէ հարցի պատասխան չէին ստացել, բայց ոչ, այդ հարցերը չեն քննարկում, որտեղ կա այս իշխանության համար շատ ավելի կարևոր օրակարգ, ինչպես ավելացնել կալանքի սանկցիա տվող դատավորների թիվը, որտեղ բազմաթիվ պարկեշ դատավորներ հրաժարվում են Նիկոլ Փաշինյանի վնգստացող դատավորները լինել եւ հրաժարվում են կատարել կեղտոտ քաղաքական պատվեր։ Գիտեք, այստեղ ես անհարմար եմ զգում, որ մենք դուք անընդհատ փորձում եք բերել կեղծ օրակարգեր, որ ձեզանից մեկը կարող է հայտարարել, որ եթե մենք գնանք, մեր պետականությունը կփլուզվի։ Դուք հասկանում եք, դուք ինչպես եք փորձում, այստեղ պիտի քննարկվեր, պիտի գնայինք մենք այստեղ հիմա ազգային ժողովի նախագահ պիտի պատվիրակություն կազմեր, պիտի գնայինք Զվարթնոց օդանավակայան եւ տեսնեինք, թե այնտեղ ինչ է կատարվում նախորեին փետրվարի 1-ին ես եմ եղել այնտեղ եւ թե ինչու միայն 3 Միակողմանի տոմսը Երևան, Մոսկվա, որոշ ավիաընկերություններ դարձրեցին $1050 միակողմանի տոմսը եւ տեղեկացնեմ սիրելի հայրենակիցներ, նախորդին Գագիկ Ծառուկյանը զրուցել է որոշ ավիա փոխադրողների, հա, տնորենների հետ, որոնք այդ տեստերի պատճառով թույլ չէին տալիս, որպեսզի մարդիկ գնային, լքեին իրենց, մարդիկ գնում էին, բայց չենք ուզում գնանք մի հատ հարցնենք, ինչ են այդ մարդիկ գնում, բայց այդ մարդիկ 18 թվականին իսկապես մեծ հույսով քվեարկում էին ձեր օգտին, բայց չենք ուզում մեզ հետ միասին գնանք հարցնենք, ինչ է գնում, եւ ուրեմն ասեմ հարգելի հայրենակիցներ, ավիաընկերությունները այլևս ձեզ տոմսը վաճառելուց որտեվ պարոն Ծառուկյանին իրենք վստահեցրել են, որ նաև կբացատրեն, թե ինչպես պիտի լրացնեք, ներբեռնեք ձեր հեռախոսներում տեստը։ Սա մեր ողբերգությունն է, որ այսօր մարդիկ տնով, տեղով իրենց ամբողջ գույքով լքում են հայրենիքը, եւ փոխանակ մենք հիմա այնտեղ լինեինք եւ փորձեինք հասկանալ, ինչու են լքում։ Ինչ կարող ենք անել, որ հայը մնա իր հայրենիքում։ Մենք էստեղ քննարկում ենք, ինչպես ավելացնենք Նիկոլ Փաշինյանի համար վնգստացող դատավորների թիվը, որտեղ պարկեշ դատավորները, այո, հրաժարվում են տալ սկալանքի անսանկցիաները, որը ուզում է երկրի գլխավոր հիմնական ֆեյքը։